Աշխատանքի եւ աշխատավորի միջազգային օրը Գավառ քաղաքի համար նշանավորվեց Ծառատունկով, որով մեկնարկեցին Գավառի կենտրոնական հրապարակի 2015 թվականի շինարարական աշխատանքները։ Այս տարի մենք հրապարակի աշխատանքները շատ լավ էր, որ սկսեցինք մայիսի 1-ին, մեկնարկեցինք մայիսի 1-ին աշխատավորների օրվա կապակցությամբ։ Այսօր տնկվեցին 12 արծաթափայլ երևիներ, եւ ես կոչ եմ անում մեր ազգաբնակչությանը, որպեսզի հետևեն, խնամեն, որպեսզի մենք ունենանք գեղեցիկ հրապարակ եւ գեղեցիկ քաղաք։ Ծառատնկման աշխատանքներն իրականացրին քաղաքապետարանի աշխատակիցները, նրանց սիրով միացան նաև պատահական անցորդներն ու բնակիչները։ Գավառի պետական դրամատիկական թատրոնի դերասան Մարտուն Ղևոնդյանը, ով մայիսի 1-ը նաև իր տոնն է համարում, մեծ ուրախությամբ միացավ Ծառատունկին եւ ջանասիրաբար մասնակցեց աշխատանքներին։ Աշխարհը տվել են ինձ, ծառ եմ տնկել։ Մարդը պետք է ծառ տնկի, տուն կառուցի, երեխա ունենա։ Առանձնացված մարգերում տնկվեցին 12 արծաթափայլ եղևնիներ, որոնք ձեռք էին բերվել նոր Բայազետի զարգացման համայնքային բարեգործական հիմնադրամի միջոցներով։ Հիմնադրամի միջոցներով հանգանակած ձեռք ենք բերել 12 հատ արծաթափայլ եղևնի, որոնք հիմա տնկվելու են եւ ամենօրյա խնամք են արժանանալու։ Նաեւ կուզենայի մեր համակարգացիներից խնդրանքի կարգով, որ ուշադիր լինենք, զգոն լինենք ծառերի նկատմամբ, պահպանենք, չփչացնենք, չվնասենք։ Ծառատունկը շատ հաճելի գործ է, կարծում եմ, որ ամեն մարդ իր կյանքի ընթացքում ոչ թե մի, այլ հարյուրավոր ծառեր պիտի տնկի, քանի որ կանաչը, ծառերը գեղեցկացնում են քաղաքը եւ մարդու առօրյան ընդհանրապես։ Արման Մարուխյանը նաև հույս հայտնեց, որ քաղաքի բնակիչները բարեխղճորեն կվերաբերվեն նորատունկ եղևնիներին, որոնք մի քանի տարի հետո իրենց գեղեցիկ տեսքով կզարդարեն քաղաքի կենտրոնական հրապարակը, իսկ դրանց պահպանումն ու հետագա խնամքը կիրականացնի Գավառի քաղաքապետարանը։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Գեղամա օր։